ողջտվող դարձրեցին։ Լավներին բռնում տանում են, ոտնկայս ծափահարում են։ Այլ եմ կրկնում, նշանդրեք չենք եկել։ Մի ամիս տանում են, քայլացնում են մարդկանց։ Կրկնում եմ, Երևանն եք ցույց տալիս մարդկանց։ Օրակարգ չունեն։ Դե եթե չգիտեն ինչ անեն, հավաքել են ժողովուրդը։ Շուշնես պահած սպասում են, դե ասա, որ Փաշինյանը ինչ ասում է, սուտ է ասում։ Իսկ այս շարժումը փչացնել, դա աններելի բան կլինի։ Բարև ձեզ, Իրանունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք հասարակական գործիչ լրագրող Նանա Սարգսյանին։ Շնորհակալություն մեր հյուրավերջը մերժելու համար։ Ես եմ շնորհակալ եւ ուրախ եմ, որ երկրորդ անգամ եմ ձեզ հյուրընկալում։ Հարազատի պես նստում եւ քննարկում ենք այն ինչ որ պիտի բարձրաձայնվի։ Շնորհակալություն։ Նանա ջան, հիմա անդիմությունը դուրս է եկել փողոց եւ փորձում է արթնացնել Լաուին։ Լաուն երբ կզարթնի։ Լաուն արդեն արթնացել է։ Լաուն արթնացել է եւ բավականին մեծ հույսով, ուժով եւ վստահ եմ, որ կհաջողի։ Գիտեք, խնդիրը մի քիչ այլ տեղում եմ ես տեսնում։ Լաոին հանկարծ չհիասթափեցնեն, որովհետև այն ինչ որ ես հիմա տեսնում եմ, մեկ ամիս կլինի, չէ, եթե սխալվում եմ ասեմ։ Մոտավորապես այո։ Մեկ ամիս կլինի, ինչ սկսվեց այս ամբողջ հավաքները, այս ամբողջ իրադարձությունը, ու բոլորս ես նույնպես ոգևորված մասնակցում ենք եւ պարտավոր ենք մասնակցենք, ես թվում է ցանկացած մտահոգ, ցանկացած երկրի մասին, ապագայի մասին, հայի մասին մտածող մարդ պիտի լինի հիմա այնտեղ։ Բայց կարծես փորձում են Լաոին մի քիչ հիասթափեցնել, չգիտեմ ինչ են անում։ Հասկանում եք ինչ են անում։ Մարդիկ հավաքվում են, մարդիկ մեծ քանակությամբ են հավաքվում, այսինքն այն ինչ որ պիտի լիներ, այն քանակը, որը պետք էր արդեն լուրջ քայլեր անելու համար, արդեն հավաքվել էր։ Եվ ես բոլորովին անտեղի եմ համարում եւ բոլորովին ճիշտ չեմ համարում, որ քայլում են Երևանով։ Ինչ են անում։ Տանում են Երևանի տեսարժան վայրերն են ցույց տալիս։ Ասենք ինձ տանում են Երևանն են ներկայացնում։ Ինչ են քայլում։ Լավ, մի անգամ, երկու անգամ, մի շաբաթ քայլեցիր, կամ հասկանում եք, օրակարգ չկա, երբ որ ես տեսնեմ օրակարգ ներկայանա, որ ես տեսնեմ ինչ գործողությունը, որին ինչա, չէ, ես գնամ քայլեմ, բայց երբ չկա, երբ որոշում են, լավ, ժողովուրդ, գնում ենք 10 րոպեով փակենք քաղաքապետարանի շենքը։ Լավ, դուք նկատի ունեք, որ ընդդիմությունը չունի օրակարգ, ուզում է ինչ որ փոփոխություններ անեն, բայց չունի օրակարգ։ Չունի, չունի օրակարգ։ Չունի օրակարգ։ Դուք ասեք մի ծրագիր, եթե ես սխալեմ, դուք ինձ ուղեք։ Չունի օրակարգ, չի ներկայացնում։ Գնանք 10 րոպեով քաղաքապետարանի շենքը փակենք, գանք։ Ինչի համար։ Նիկոլ Փաշինյանը քաղաքապետարանում է։ Ժամը 7-ին, երբ որ աշխատողները քաղաքապետարանում չեն, այլևս տուն են գնացել, անգամ քաղաքապետը տեղում չի։ Ոչ ոք տեղում չեն։ Դու 10 րոպեով այդքան մարդուն տանում ես քաղաքապետարան ես փակում։ Հետո ասում ես, դե լավ, հիմա հետ գնանք հրապարակ, ամփոփենք մեր այս օրը։ Ինչը ամփոփես։ Ինչ ես արել, որ ամփոփես։ Կառավարության շենք ես փակում։ Կես ժամով փակեցիր կառավարության շենքը։ Աշխատողները գնացին տուն եկան, ներս դուրս ու ներս եւ այլն եւ այլն։ Գնացիր հրապարակ, ամփոփեցիր։ Ինչ փոխվեց դրանից։ Հասկանում եք, որն է երկը։ Մի ամիս տանում են, քայլացնում են մարդկանց։ Մարդիկ չեն ուզում արդեն։ Հասկանում եք, մենակ այդ պատճառով շատերը չեն գնում քայլելու։ Ահա։ Որովհետև ով առողջության պատճառով, ով արդեն մի տեսակ հիասթափվել է, ով արդեն չի պատկերացնում հետոն, չի տեսնում հետոն, իհարկե շատ են։ Եվ այն արտահայտությունը, ի դեպ, որ ասում են, ինչ շատ ենք, այո, շատ ենք։ Եվ այնպես չի, որ եկել ենք ինչ որ մեկի ծնունդին կամ ինչ որ մեկի խաթից չի ելնելով ենք, մեր երկրի համար ենք եկել։ Եվ պարզա, որ պիտի շատ լինենք եւ շատ ենք։ Բայց այդ շատին պետքա կարողանաս դու պահես ամեն օր։ Իշխան Սաղաթելյանը, երբ որ հարթակից խոսում է նույն բանի մասին, դա արդեն չի տանում առաջ։ Դա կարծես փակուհի է բերում։ Փակուղու առաջ է կանգնացնում, ու այդքան մարդ գնում, քայլում են։ Կրկնում եմ, Երևանն եք ցույց տալիս մարդկանց։
Գործողություն արեք, օրակարգ ներկայացրեք, նոր հետո ամփոփեք, ինչ արեցիք։ Ինչ եք ամփոփում, ով ինչքան քայլեց։ Չէ, ինչ եք ամփոփում։ Հասկանում եք, պետք չի կոտրել հավատը։ Մարդիկ են գալիս դրսից, իսկապես մարդիկ եկել են, որ մասնակցեն այս ամեն ինչին։ Հատկապես, որ արդեն մի անգամ կոտրեցին այդ հավատը ժողովրդին։ Տեսեք, լավ բան հիշեցրեցիք, անցյալ տարի, եթե չեմ սխալվում, նոեմբերին էր, որ էլի Բաղրամյանը փակվեց, էլի վրաններ եղավ, էլի կարծեցինք, ահա սկսում ենք լաոն ոնց որ նորից արթնանումը, ու ոչ մի բան չեղավ։ Ոչ մի բան չեղավ, նորից մարդիկ հավաքվեցին, սուրճ խմեցին, գիշերեցին, հիվանդացան, մրսեցին, հետո դեկտեմբերին հավաքվեցին հրապարակում, էլի ճառեր, ելույթներ, էլի տուն։ Եկավ այս տարին, էլի ոչինչ չփոխվեց, Նիկոլ Փաշինյանը շարունակում է մնալ իր պաշտոնին։ Այս է խնդիրը, հավաքվել են։ Օրակարգ ունեցեք, փակեք այս փողոցը, փակեք այն փողոցը, 10,000 հոգի ստեղ կանգնացեք, 5,000 ընդեղ, 3,000 ընդեղ, հացադուլ, գործադուլ, ամեն ինչը միասին սկսեք, սկսեք, ոչ թե քայլեք, ոչ թե քայլեք և ծափահարեք և կոչերով հանդես եկեք, լսել ենք դա արդեն, մի ամիս է, մենք դա լսում ենք, հիմա գործողություն արեք, մարդիկ կգնան։ Եվ եթե մարդկանց մեջ չկա հավատ, դրա մեղավորը միայն իրանք են, մեղավոր չի քաղաքացին, որ չի հավատում այլևս, ուրեմն մի բան սխալ եք տարել, ուրեմն պետք է վերանայել ինչումն է սխալը կայանում։ Չի կարելի խաղ ու պարչել ժողովուրդը, երբ ուզես հանես փողոց, երբ ուզես ուղարկես տուն, ամփոփես, եկեք գնանք ամփոփենք, եկեք գնանք քննարկենք, ինչ քննարկենք։ Լավ, դուք ու՞մ եք տեսնում այս ամենը, որ կարող է անել դա։ Ժողովուրդը, ժողովրդի ղեկավար է պետք, ժողովրդին լավ ղեկավար է պետք, առաջնորդ է պետք։ Այն խնդրի առաջ, որ երկրի հարցը և ղեկավար, առաջնորդ, ես կրկնում եմ, մենք չենք գնում ինչ-որ մեկի խաթրի համար, կամ որովհետև ինչ-որ մեկի հարևանը կամ բարեկամը եղել է թաղապետ կամ չգիտեմ, այստեղ կոնկրետ խնդիրը երկիրն է, Արցախն է, մեր ապագան է, որը մենք կորցնում ենք, ու որ գնանք ինչ-որ մեկը, որովհետև ընդեղա գնանք կողքը, ինքը տեսնի կամերայի մոտով, գիտեք ինչեր եմ նկատել, անցնել տեսախցիկի առջև վերևալու համար, գնալ կանգնել մեկի կողքը, այսինքն սենց բաներ ինձ կարա հիասթափեցնի, և ես մտածեմ, ասեմ, չեմ հավատում, ինչի պիտի միայն խոսա մի մարդ, կամ երկու մարդ, կամ երեք մարդ, մենք հրաշալի քաղաքական մեկնաբաններ ունենք, գործիչներ ունենք, տարբեր բնագավառից, տարբեր կուսակցություններից, ինչի միայն կենտրոնացված է մի հոգու կամ երկու կուսակցության վրա։ Արդեն հասկանում եք, գնում է պարակտում, իսկ այս շարժումը փչացնել, դա աններելի բան կլինի։ Դե միգուցե դա էլ է ծրագիր։ Ինչն է ծրագիր, պարակտումը։ Այդ դեպքում առավել եւս ես չգիտեմ ինչ ասեմ, ուրեմն լիարժեք կերպով հուսախական է։ Եթե ոչ մի բան չի կատարվում, մի ամիս է քայլում, լաոն արթնացնել են փորձում եւ այդպես։ Բայց լաոն արթուն է։ Դե արթուն։ Լաոն գալիս է, արդեն օտար երկրի լաոն է գալիս Հայաստան մասնակցում։ Ինչա քնած են իրենք այդ դեպքում։ Օրակարգ չունեն։ Դե եթե չգիտեն ինչ անեն, հավաքել են ժողովրդին։ 50,000 մարդ հավաքվել է, այո շատ ենք, պետք չի ամեն անգամ զարմանալ, ինչ շատ ենք, էլ եմ կրկնում, նշանդրեք չենք եկել, երկիր ենք փրկում և պիտի շատ լինենք և ոչ մեկի խաթր չենք գնում, մեր ապագայի, մերը պահելու համար ենք ընդեղ մենք։ Երբ որ քայլելով գնում են, փորձում են երկիր փրկել և վերևից մի կին թքում է, մատն է ցույց տալիս, դրա մասին ինչ կասեք։ Դրա մասին գիտեք ինչ կասեմ, ես երբևէ չէի պատկերացնի, որ հայ կինը, տարիքով կինը, հետո արդեն իմանում եմ մանկավարժ կինը և հետո իմանում եմ պաշտոնյայի մայրը, կարող է իրեն նման անկիրտ կերպ պահել, անկիրտ, չես ընդունում գաղափարը, հակառակորդներ ես համարում, քեզ հակառակորդ ես համարում, մի դուրս արի, վեհ մնա, որ մնաց կնոջ վեհությունը, ուր մնաց կնոջ տարիքը, կրթությունը և այդ կինը
սա ներա կրթում։ Եվ այդ կինը դուրս է գալիս պատշկամբ, ամաչում եմ ասել, թքում է, հետո ցուցամատը ցույց տալիս, հետո շփոթվում է, որ դա ցուցամատը չպիտի լիներ, մեջտեղի մատը պիտի լիներ, խեղճ կին, ասենք, ինչի ես քեզ տանջում։ Դրանով դու ավելի վնասեցիր քո տղային։ Տղան գրել է, ես ապարտեմ իմ որդով, ինքը գրել էր, ես ապարտեմ իմ որդով, նա պաշտպանեց իր մոր պատիվը։ Ինչով պաշտպանեց։ Ամոթա, որ քո տղան մի քիչ պիտի ամաչեր մոր պահվածքից։ Մա տղան պիտի ամաչեր իր տարիքով մոր մանկավարժ մոր պահվածքից։ Մայրը դա մայրը։ Անկախ նրանից դա քեզ դուր է գալիս այդ շարժումը։ Ոնց որ քո տղան էր մի քանի տարի առաջ շարժում անում, ու մայրը դուրս եկավ պատշգամբ թքեց։ Գիտեք ինչ, կա սահման, կինը պիտի կին մնա, մայրը պիտի մայր մնա, չպիտի հասարակացնել։ Կապ չունի ինձ համար հայ կլինի թե իսպանացի, կինը պիտի մնա իր բարձունքում, ուրիշ ազգի համար գուցե այդ մատը ցույց տալը մի քիչ նորմալ է, բայց այդ տարիքի կնոջ համար մեր մոտ, մեր համենայն դեպս ես այդ կրթությունն եմ ստացել, որ չի կարելի։ Այս փակուղուց դուրս գալու ելքը ո՞րն է։ Ո՞ր փակուղուց։ Որ հիմա մենք հայտնվել ենք ազգովի, հողեր ենք հանձնում, ձայն ենք ուզում բարձրացնել, ոչ մի ձայն բարբարո անապատի, ուրիշ ոչինչ։ Փակուղուց ելքը Նիկոլ Փաշինյանի հերացումն է, իր ամբողջ անձնակազմով։ Բայց դա չկա ծրագիր։ Հենց այդ օրակարգ է պետք մշակել։ Մենք ունենք լիդերներ, չէ՞։ Մենք ունենք խմբակ։ Շատ խելացի լիդերներ ունենք։ Եվ դա չի քննարկվում, Եվ պետք չի մի հոգի տան այդ ամեն ինչը։ Թող ներկայացնեն օրակարգ, թող ավելի ուժեղ կատվածար անեն ամեն ինչը։ Ոչինչ, մի քանի օր չեն գնա աշխատանքի, չեն գնա դասի, չեն գնա, հասկանում եք, թող շարժումը սկսի շատ ավելի բուրըն, ոչ թե քայլելով եւ ավարտելով։ Դա հարց չի լուծում։ Տեսակ մի ամիս արդեն անցավ։ Անցյալ տարի էլ վրանները տեղադրեցին Բաղրամյան փողոցում, էլի ոչինչ չփոխվեց։ Էլի Նիկոլը մնաց իր պաշտոնին, Ալեն Սիմոնյանը մնաց իր պաշտոնին։ Իդեպ ասեմ, երեկ Ալեն Սիմոնյանը ասել է, որ պետք է ուրեմն պատգամավորներին, որոնք հաճախ են բացակայել, ընդդիմադիր պատգամավորներին, ուրեմն պատժի անգամ հեռացնելու և հարցը դրվի ազգային ժողովում քննարկման։ Հասկանում եք այն բանը, որ իրենք պիտի անեին, դնեին մանդատները։ Ուրեմն Իշխան Սաղաթելյանը ասել է, որ ինքը պատրաստվում է գնա ազգային ժողով աշխատանքի, իսկ Ալեն Սիմոնյանը պատրաստվում է պատժի և զրկի մանդատից բացակայության պատճառով։ Հասկանում եք ինչ ստանդարտներ են։ Մինչդեռ Իշխան Սաղաթելյանը պիտի հրաժարվեր իր մանդատից, հաջորդին մնացածները այդ դեպքում գուցե ինչ-որ մի կերպ էլի, չէ՞ որ դա էլ է, չէ՞, քայլ։ Ոչ թե սպասեին Ալեն Սիմոնյանը երբ կպատժի իրենց, կամ հարցը կդրվի ազգային ժողով, կամ ընդդիմադիրները հարց են տալիս վարչապետին, վարչապետը ուզում է պատասխանի, ընդդիմադիրները դուրս են գալիս դահլիճից։ Ինչ եք դուրս գալիս, որ ասում է ապացույցուն եմ, ապացույցուն, թողեք լսենք ինչ է ասում, հետո դուրս եկեք։ Կարող է կարևոր բան է ասում, կարող է նենց բան է ասում, որը իսկապես, չնայած ես շատ կասկածում եմ, որովհետև տարիները ցույց են տվել, որ Նիկոլ Փաշինյանը ինչ ասում է, սուտ է ասում, եւ ինքը իրեն հերքում է, անգամ այն արտահայտությունը երբեք նրան չեմ ների, որ ասեց հողերը կարող էի տալ առանց զոհերի, այդ արտահայտության համար միայն քրեական գործ պիտի բացվի Նիկոլ Փաշինյանի վրա։ Բայց սպասեք, տեսնեիք ինչ է պատասխանում, նոր բոյկոտեիք, դուրս գայեք դահլիճից։ Իսկ մյուս կողմը ոտնկայս ծափահարում էր։ Դե որտեղ մտածեցին, որ թատրոն ենք, մենք նայում ենք, չգիտեմ, մենք ինչ ենք նայում, մենք ինչ ենք լուսաբանում։ Մյուս կողմը ծափահարեց, որովհետև մտածեցին ինչ-որ բան կար ասելու, որ չուզեցավ մյուս կողմը լսեր, իսկ եթե սպասեին, կարող եմ ոչ մի կերպ չեմ հասկանում, ոչ ծափահարությունները, ոչ դահլիճից գնալը։ Հարց եք տվել, լսեք ձեր հարցի պատասխանը, նոր որոշեք գնալ կամ մնալ։ Ախր շատ վատ է սա, շատ վատ է, գեղեցիկ, հստակ հարց ես տալիս,
բոլորը սպասում ենք պատասխանի։ Նա ասում է հիմա նենց բան կասեմ, շուշն է սպահած, սպասում ենք, դե ասա, գրիչի պատմությունն է, էլի հիշում եք են գրիչի, սպասում ենք ինչ, թողնում գնում եք, մնացածն է ոտնք այս ծափահարում են, հասկանում եք։ Եվ այսպես մենք պետք է Արցախ բրկենք այս մակարդակով։ Մենք պետք է, պետք է։ Ովքեր որ ցանկանում են, այդպես չլսելով, չէ, մեկը մեկ ինչ, երկխոսությունն էլ չէ պետք է լինի ինչ որտեղ, հեսա խոսում է, որ չեն լսում միմյանց, հասկանում եք։ Ողում լսի, ոչ մեկ, ոչ մեկ ինչ լսում։ Դա դա է։ Եվ գիտեք ինչ, արդեն չգիտեմ ինչ ասա, ես չեմ կարող մեկնաբանել, սա ինչի ա վերածվել, բայց այն որ չփորձվեք ժողովրդի հավատը, ոգին նորից կոտրել, դա միանշանակ։ Սենց որ շարունակվի, զբոսանք Երևանով, հավատացեք կկոտրվի, գործողություն, հստակ գործողություն, հստակ օրակարգ, ծրագիր, ներկայացրեք, մարդիկ գան քայլեն։ Նայում ես տատիկ պապիկներ են, ու վստահ ասում եմ ձեզ, իսկապես եկել են, իսկապես հավատքով են եկել, չեն կարող քայլել այդքան, լուծի հարցը, լուծի, քայլացնում ես, հետո ասում ես, եկեք քնա, եկեք ամփոփենք ինչ արեցինք այսօր, այսինքն ինչը ամփոփես, Իշխան Սաղաթելյան, ով քանի քայլ քայլեց, չգիտեմ, ժնգյալով հաց եք թխում ուտում, է հետո, բա հետո լուծումը որնա դրա, գեղեցիկա, ռոմանտիկա, գիշերը մնում եք, գիշերը գնում եք, մրսում եք, հիվանդանում եք, կողքները հետ կանգնած ենք ամեն կերպ, թե որպես քաղաքացի, թե որպես լրագրող, թե որպես հասարակական գործիչ, բայց ելքը չեմ տեսնում, ես արդեն կորցնում եմ հավատս, եւ դրա մեղավորը միայն դուք եք, հուսա կհաջողի։ Իսկ զոհվածների ծնողներն էլ են, չէ՞, երթի դուրս եկել, պայքարում են այս ամենի դեմ։ Այո, այո։ Զոհվածների ծնողների տեսանկյունից եթե նայենք, այդ արտահայտությունը արդեն իսկ պետք էր։ Զոհվածների ծնողները հենց առաջին իսկ րոպեից պիտի գնային եւ պատասխանատվության ենթարկեին նման արտահայտություն արած մարդուն, նույն իրեն Նիկոլ Փաշինյանին։ Ինչ ա նշանակում, ես կարող էի տալ հողերը առանց զոհերի, բայց ես տվեցի զոհերով։ Ոնց թե մազակալեր կորցրեցիր, զոհ բանը կորուստ համարեցիր, հող տվեցիր, զոհ տվեցիր, մինչև հիմա գերիներ ունենք, մինչև հիմա անհետ կորածներ ունենք, մինչև հիմա բազում հարցեր ունենք, որ դու որպես երկրի ղեկավար չես կարողանում անգամ պատասխանես։ Միայն այդ արտահայտության համար ծնողները պիտի կանչեին խստագույն և դատական գործ հարուցեին։ Եվրատեսիլի մեր մասնակցի ելույթի մասին ինչ կարծիք ունեք։ Գիտեք ինչ, դա էլ է, չէ՞, մշակույթն էլ է, շոու բիզնեսն էլ է ներկայացնում երկիր, բոլորս գիտենք, որ քաղաքականացված է այդ մրցույթը։ Դա քաղաքականացվածը, երբ պատերազմը սկսվեց Ուկրաինայի, եւ հետո Եվրատեսիլ արդեն բնականաբար խոսակցություն, որ շուտով բան, ես միանգամից ասացի, որ Ուկրաինան ա հաղթելու, այդքան պարզ է քաղաքականությունը Եվրատեսիլի, եւ ինձ համար անհետ է, որ Հայաստանը մասնակցում է այդ մրցույթին, որովհետեւ շատ ավելի կարևոր տեղ ունենք այդ գումարը ծախսելու։ Իսկ ինչ վերաբերում աշխարհին ներկայացնել մեր մշակույթը, մենք այլ կերպ կարող ենք ներկայացնել մեր մշակույթը, եւ այս տարվա նման պարտությունը, որը իսկապես խայտառակ պարտություն էր, մեծերի Եվրատեսիլի մասին եմ ասում, եւ ինձ համար նաեւ շատ զարմանալի էր, որ Հունաստանը, Սերբիան եւ Իսպանիան 12 միավոր տվեցին Ադրբեջանին, նման բան չի եղել Հունաստանի կողմից։ Կարող եք բացել նայել, Հունաստանը միշտ մեզ ա տվել 18, կարծեմ Սիրուշոյի ժամանակ 12, եթե սխալվում եմ կներեք, բայց Ադրբեջանին 12 միավոր տալ, դա ես չեմ կարող բացատրել ինչ քաղաքականություն էր։ Այո, քաղաքականությունը, եւ մենք երբ մանկական Եվրատեսիլը հաղթեցինք, դա եւս քաղաքականությունը, որովհետեւ պատերազմը նոր էինք պարտվել, եւ այս տարի դեկտեմբերին մենք Եվրատեսիլը մանկական պիտի անցկացնենք Երևանում, ինչի առիթով ուրախ եմ։ Նաեւ պիտի շեշտեմ, որ տիկին Ռիտա Սարգսյանը միշտ եղել է հովանավորը
մանկական եվրատեսիլի եւ ինչով կարողացել է աջակցել է նպաստել է որ մրցույթը կայանա պատշաճ բարձր մակարդակի տեսնենք այո քաղաքականություն է եվրատեսիլը միանշանակ քաղաքականություն է եւ ես կարծում եմ որ չպետք է մենք մասնակցենք մենք սպորտսմեններ ունենք աշխարհը ներկայացնում են մեր դրոշը բարձրանում է վերջերս է բարձրացել երեք մենք հաղթանակներ ենք տանում եւ բացարձակ այդ քաղաքականությունը որ պարտադիր մենք նայում ենք բայց եւ պարզա գիտենք որ Ուկրաինան է հաղթելու հիշու՞մ եք ինչ մեծ տարբերությամբ հաղթեց չէ՞ եւ երկն էլ երկերն էլ երկի նման չէ երկերի ընտրությունը իսկ մասնակիցը մասնակիցը մեր մասնակիցը մեր մասնակիցը մասնակիցը երկչուհի ձայնով ոշտված լսողությունը նորմալ բայց երկը գիտեք առհասարակ ոչ մի եվրատեսիլի երկ ես չեմ հավանել չեմ հավանել որովհետև դա ստանդարտ է եվրոպայի ստանդարտ դուք հավանում եք որևիցե երկրի երկ ասենց հազարից մեկ կարող է լինի որ ինչ որ բան միտեղ է բայց ինքը ստանդարտ ամենայն դեպս ոչ իմ քիմքին հարմար։ Տղաներն են կարծես աղջիկա կերպարով լինեն։ Դա Եվրոպայի պահանջն է։ Այսինքն հոմոսեքսուալիտի։ Դա Եվրոպայի պահանջն է։ Դուք չեք հիշում Կոնչիտա, եթե չեմ սխալվում, բա դա ի՞նչ քաղաքականություն է։ Հիմա չկա մի ֆիլմ, ամերիկյան ֆիլմ, նաև եվրոպական, որտեղ չի պրոպագանդվում փոքրամասնություն սեռական, որտեղ չի պրոպագանդվում այսինքն անպայման ցանկացած ֆիլմ պիտի ունենա նաև այդ դրվագը կարծես պահանջարկ լինի ստանդարտներ են ու ինչքան էլ մենք դա ընդունենք թե չընդունենք եվրատեսիլը հենց դրանով առանձնանում է ինքը ներկայացնում է որ այո փոքրամասնությանը մենք տեղ ենք տալիս հասկանում եք ծրագիրը քարոզ գլոբալիզմերի ծրագիրը ծրագիրը եւ այդ ծրագիրը մենք գլուխներս կախ հետևում ենք այդ ծրագրին հարմարվում ենք ենթարկվում ենք այդ նախկինները որ անդադ ասում են նախկինների ժամանակ հա նախկինների ժամանակ սենց բան կլիներ չէ լինի հիմա այս 4-3-4 տարվա մեջ բոլորը դարձան ազատատենչ ինչ որ սենց ականջողերով եւ գունավոր մազերով եւ բոլորը մեկը մյուսի վրա կներեք բարիս համար պիտի ասեմ գործտվող դարձրեցին հələ փորձվի մի քիչ արագ քայլի ինչ որ մեկի կողքով միանգամից ոստիկանություն այսինքն այն մարդկային այն Երևանյան չէ Երևանյան այն մարդկային այն նորմալ շփումը վերացել է միանգամից ոստիկանություն հիշու՞մ եք Նիկոլ Փաշինյանը ինչ էր ասում հերախոսը թանի նկարի խախտումը ուղարկի ոստիկանություն օգնի ոստիկանին ու շատերը այո մենք երկիր ենք կառուցում գուցե բայց մյուս կողմից հարևանը հարևանի վրա է գրում չուզողը հասկանում եք ինչ է անում դե եկեք տեսնենք երկիր պահող զինվորը ինչքան գումար է ստանում մեր ոստիկանները իր թիկունք պահողներն ինչքան են ստանում աշխատավարձ մենք մի անգամ ենք խոսել այդ մասին այո երկիր պահող զինվորը ստանում է 180,000 դրամ ոստիկանները ստանում են 350,000 դրամ դե արդեն պարզ է էլ ինչ խոսենք Պարգևավճարները էլի կան, ոչինչ չի փոխվում, նոր մեքենաներ են գնում իրենց համար, չգիտեմ ինչեր են անում այն դեպքում, երբ որ մենք մշտապես պատերազմի մեջ են գտնվում եւ մենք ունենք նորից զենքի կարիք, ամեն ինչի կարիք։ Ոչ է բարեկամություն են ուզում հաստատ են պատերազմը։ Ղալատ են անում, մի հատ էլ ասեմ։ Ոքի այդ բարեկամությունը։ Ղալատ են անում։ Այդ դրա համար լաուն պիտի կանգնի ու չթողնի այդ բարեկամությունը։ Որովհետև երբեք թուրքը չի կարա հային բարեկամ լինի։ Այսպես եթե գնա ու կհասնենք Իշխան Սաղաթելյանը հավաքի ամբողջ ժողովրդին կանգնի խոսեն։ Իշխան Սաղաթելյանը թող ունենա օրակարգ։ Իշխան Սաղաթելյանը ոչ միայն Իշխան Սաղաթելյան, այսինքն դե մենք հիմա վարում են Իշխան Սաղաթելյան, ասում են։ Չգիտես ինչի։ Չգիտես ինչի։ Այդ հարթակը միայն իրանցը չի։ Ես կրկնում եմ, այնտեղ կան կարգին մարդիկ, որոնք շատ ավելի ասելիքներ ունեն, նույն բանը Իշխան Սաղաթելյանը որ ասում է,
լաոն ավելի շատ չի արտանանում, էլի։ Շատ ինչ որ ոգևորվածություն չի գալիս լաոյի վրա։ Թողեք մարդիկ խոսեն, նոր կադրեր գան առաջ, իսկ ով ասել, անթատ նույնը, ով ասել։ Լավ, ինչ եք փչացնում այդ ուժը, մտածված եք անում, ինչ եք քայլացնում այդ ժողովրդին, էլի քայլացրեք, բայց մի ամիս, 10 րոպեով քաղաքապետարան փակելով դու ուզում ես Նիկոլ Փաշինյանն էլ, օ, քաղաքապետարանը 10 րոպե փակվեց, մեկ վարկյան ես հրաժարական գրեմ, լուրջ։ Նիկոլ Փաշինյանը ձեզ թվում է կտա հրաժարական։ Ինչ թվում է կտա, եթե ճիշտ ամեն ինչ կազմակերպվի, եթե չլինի ներկայացում տեսախցիկի առաջ, որ շատ են գալիս Երևում գնում, մենք էլ ենք ստեղ նախագահներին հաճոյանում, հա, ապա եթե իսկապես օրակարգով մոտենան հարցին, իհարկե կհրաժարական կտա, հավերժ հոչի, հոկրակը չենք ընկել, հերիքա։ Դե ինքն ասում է, ինձ ընտրել է ժողովուրդը, ժողովուրդն էլ ինձ։ Այո, հիմա ժողովուրդը ոտքի է կանգնել, բայց ժողովուրդը 50,000, տեսեք ինչ շատ մարդիկ են դուրս գալիս, բայց պետք է ունենան ծրագիր, որպեսի իսկապես կատվածահար անեն ամեն ինչ, ուսում, ամեն ինչ չթվարկեմ, եւ հետեւաբար արդեն շարունակությունը գնա հրաժարականի, բայց եթե պատրաստվում է Իշխան Սաղաթելյանը եւ իր թիմը գնալ ազգային ժողով նորից նիստերի, Ալեն Սիմոնյանն էլ մտածում է ինչպես պատժի, հա պարզա չէ, որ մարդիկ կհիասթափվեն, իսկ դրա իրավունքը ոչ մեկ չունի, գոնե ոչ հիմա։ Ինձ թվում է երևի պարզ ասացի, այսքանը ասացի, որ չկոտրեք լաոին, չհամարձակվեք, լաոն զարթնելա, լաոն քայլումա, լաոն չի քնում, փողոցափակում, լաոներին բռնում տանում են։ Հա, ոստիկանության հետ կապված ահագին խոսակցություններ են լինում, որ ոստիկանները վատ են վերաբերվում։ Շատ, շատ կան կադրեր, մի երկու-երեք ոստիկան, որ նորմալ են իրենց պահել, մնացած դեպքերում ուժ են կիրառում, հրաման են կատարում, գիտեք, ես հասկանում եմ, ծառայող են և հրաման կատարող եմ, բայց եթե ոստիկանը կանգնի ժողովրդի կողքին, իմացեք հաղթել ենք, այո, բայց քանի որ վախենում են աշխատանք կորցնելուց մարդիկ, վախենում են աշխատանք կորցնելուց, չեն վախում երկիր կորցնելուց։ Չգիտեմ, չեմ կարող պատասխանել, ես որ կկորցնեի, ես կդնեի ամեն ինչ մի կողմ, իմ երկրի, իմ հողի, իմ ապագայի համար կկանգնեի, չեմ կարող խոսել ինչ-որ մեկի անունից, գուցե ինքը պահում է հիվանդ մայր, ուսանող երեխա, վախենում աշխատանքը կորցնի, որտեղ գտնի աշխատանք, սպասում է հասկանա ինչ է կատարվում, որ կողմ գնա, որ կողմ չգնա։ Գիտեք, ամենավտանգավորը հենց դա, երբ կան մարդիկ, որոնք սպասում են, որ կողմ գնա, որ ծրվեն այդ կողմ, գնան այդ կողմ եւ 18 թվականին էլ այդ եղել, դեպ ասեմ ձեզ, պարզապես 18 թվականին ես հետևում էի եւ ծիծաղեր ինձ մոտ առաջացնում, ոնց էին մարդիկ փոխվում, սենց շատ սահուն կերպով փոխվում էին, որովհետեւ արդեն հասկանում էին ուր է տանում ես ամեն ինչը, հիմա էլ է տենց։ Ընդհանրապես հիմա մեր խոսակցությունից պարզ է, որ մենք ոչ ընդդիմության կողմն ենք, ոչ իշխանության կողմն ենք, մենք ժողովրդի կողմն ենք, հա, մեր երկրի կողմն ենք, երկիր ենք ուզում փրկվի, եթե կարող է Նիկոլ Փաշինյանը փրկել, թող փրկի, եթե կարող են ընդդիմությունը փրկել, թող փրկեն, բայց թող փրկեն։ Նիկոլ Փաշինյանը արեց այն, ինչ կարող էր անել, արեց այն, ինչ արեց, ընդդիմությունը անում է այն, ինչ անում է, ես չգիտեմ արդեն։ Լավ, հիմա ճիշտ խոսքի դեպքում էլ էջերն է էլի փակվում։ Իմ էջը չկա, նորից ես արգելափակված եմ, մի 5-6 օրից կբացվի խոսքիս համար, իդեպ բոլորը վերջերս էլ շատ ծիծաղել է, որ ինձ բերման են ենթարկել, ամեն կերպ փորձում են… Բերման են չեն ենթարկել։ Այո, բերման են ենթարկել, որովհետև դուր չի գալիս իմ գուցե արտահայտման ձևը, չգիտեմ, չեմ կարող ասել։ Իսկ ովքեր են կանգնած այդ ամենի հետևում։
Պարզա չէ, որ իշխանությունը, պարզա չէ, որ Ալեն Սիմոնյանի այդ ամբողջ ֆեյքի գործարանը արդեն ֆիքսել են մարդկանց եւ ամեն եւ հստակ գիտեն ում էջը երբ փակեն։ Իմեջը փակվեց եւ ես հիմա չեմ կարողանում ոչ խոսել, ոչ արտահայտվել, ոչ գրել, ոչ նկարել, լայվեր անել, բայց այնուհանդերձ տեսնենք միչեւ երբ պիտի փորձեն նման կերպ մարդուն փակել։ Լավ, այդտեղ փակեցիր, ուրիշ հարթակում կխոսեմ։ Ուրիշ հարթակը փակեցիր, կգնամ ուրիշտեղ կխոսեմ։ Ձերբակալում ես մարդկանց։ Ձերբակալում ես մարդկանց անհեթեթ բաներով, պատճառներով։ Ախր մինչև երբ, երբ պիտի դու քո քաղաքացու մեկը մյուսին թշնամի դարձնես։ Ինչքան պիտի ես փոքր ազգը, պատերազմող ազգը, պառակտվի մեկը մեկին սև ու սպիտակ համարի, թշնամի համարի, մեծ կինը բալկոնից թքի, փոքր երեխան պապիկ ծեծի, այն մյուս նենան ինչքան կարելի է։ Այս ի՞նչ է կանում ես արդեն իսկ քայքայված պետության երկրի հետ։ Դե իրենց հարցերը, իրենց անձնական խնդիրները, հարցերը, այո, որ կվերանա այն պահը, երբ որ չեն մտածի աթոռի մասին, որ գնամ ես ինչի կողքը կանգնեմ, որ վաղ ինձ գործ տա, այլ մտածեմ, որ մենք իսկապես երկիր ենք կորցնում։ Բայց ձեր սիրտը չի ցավում այդ երկրի համար։ Հլը պատկերացեք մի հատ թշնամու ոտ մտնի Սևան։ Բայց նույնն էլ Արցախն է, մերն է։ Ո՞նց կարա գլուխներ դնեք, բարձին քնեք։ Դե Արցախի 44-օրյա պատերազմի ժամանակ էլ չէ, իրենց հարցերն էին մեկ-մեկի կողմից դավաճան էին հանում, հիշում եք։ Ներողություն, ովքեր։ Դիմություն, իշխանություն, փոխանակ պատերազմ էինք, դավաճաններ էինք փնտրում մենք մեր մեջ։ Չգիտեմ ինչ եղավ մեր ազգի հետ, չգիտեմ ինչի մենք սենց դարձանք, կրկնվեմ երևի, սենց էինք, բացահայտվեցինք, թե նոր դարձանք։ Համենայն դեպս այն ինչ որ տեղի ունեն մեզ 3 տարվա մեջ, այդ պառակտումը, մեկը մեկի հանդեպ չարացած անտարբերությունը, անարգալից վերաբերմունքը, պահվածքը, ես ես բան չեմ տեսել, ես նման բան չեմ տեսել, ես շատ եմ ցավում, մենք կորցնում ենք ամեն ինչ, կրթություն, գիտություն, սպորտ, մշակույթ, երկիր, պետականություն, ամեն ինչ, չկա պետական մտածելակերպ, մենք իսկապես կանգնած ենք անդունդի եզրին, ու կրկնում եմ, չփորձվեն այս շարժումը փչացնել, որովհետև գուցե սա ինչ-որ բան փոխի։ Շնորհակալություն հաղորդման մասնակցելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։